18 թվականի մայիսի այս օրերի լռության շաբաթ, ամեն մի արցունի մեկ պատասխան, դիտարկենք այս ամենում։ Լևոն Տեր-Պետրոսյանը խոսեց, նախորդ ֆիլմերում և ընդհանրապես միշտ ասել եմ, եթե այս մարդը խոսում է, երբ որ հեղափոխություն կամ նման բան է կատարվում, ապա նա պաշտպանում է այս երեքի իրենց շահերը։ Եվ այս օրերին էլ իր ելույթը, եթե նա նույնիսկ եղանակի տեսության հաղորդող լինի, եղանակի տեսություն հաղորդի, ապա նա լրտեսներին, ինչպես սրանք են և այլ մարդկանց, հուշում է իր ծրագրերը, թե ինչ անել, խափանել Նիկոլի հեղափոխությունը և այլն։ Ուրիշ նպատակ, ուրիշ առաքելություն այս տականքահայրը չունի։ Դրա համար առաջին հերթին հեղափոխականները պետք է հետևեն սրա քայլերին, սրա ամեն մի խոսքին, թեկուզ սրա հեռախոսը զանգերը կարողանան լսել իսկական հայերը, որոնք պետական անվտանգությունում են, նույնը սրա և երկրորդը սրան հսկել։ Իսկ Նարիմանովը այդքան հեշտ չէր հանձնի կառավարությունը Նիկոլին։ Այժմ դիտարկենք այդ դեպքը, այստեղ կա երկու տարբերակ, ինչու են սրանք հանձնում իշխանությունը առանց արյունահեղության, ինչպես նշել էր Ռոբերտ Ումուդովը, ԿԳԲ-ի գործակալ, որ ես արյուն կթափեի։ Նույնը Նարիմանովը շեշտեց, մարտի մեկը ցանկանում է կրկնել։ Այստեղ ինչն է հարցը, կամ սրանք արդեն իրենց գործը ավարտել են, քանի որ Հայաստանը այսօր նման է անապատի և իրենց տերերի հրահանգով հեռանում են, որպեսզի պատերազմների ժամանակ Հայաստանը լինելով փոքրիկ երկիր, սրանք չէին կարող այդքան արագ փախչել, նախորոք արդեն փախչում են։ Երկրորդ տարբերակը, կուտակված այդքան պարտքերը, որոնք իրենք գողացել են, մոտ արդեն 10 միլիարդին է հասնում, այդ պարտքերը որպիսի մնա Նիկոլի վզին, և քանի որ իրանք սրիկաններ են, դրանից հետո մի գուցե պարտկատերերը, այդ կազմագերպությունները, որոնք պարտք են տվել Հայաստանին, նրանք ներեն, որից հետո հնարավոր են նորից իրենք իրենց կեղտոտ քայլերով գան և իշխանությունը զավթեն Նիկոլից։ Այս երկու տարբերակն է։ Եվ երրորդ ամենակարևոր տարբերակը, քանի որ նշել եմ և չեմ հրաժարվում նշածից և կարող եմ ապացուցել, այսօրվա դրությամբ արդեն 111 միլիարդ դոլար են սրանք Հայաստանից դուրս անել։ Դրա մի մասը 56-57 միլիարդը դա գործարանների, հանքերի, արտասահմանից ուղարկված փողերի կուրսի տարբերության, ժողովրդին կլպելու և այլ ճանապարհներով, գիտեք կազինոներ և այլն, այդ ճանապարհներով, մենաշնորների ճանապարհներով ստացված գումարն է, բայց այդտեղ նաև դրա ուղիղ կեսը նարկո բիզնեսից ստացված օգուտները, Հայաստանը հանդիսանալով նարկո բիզնեսի ճանապարհ։ Եվ մի գուցե կամ սրանք իրավունք ունեին այդպես արագ այդ ամենը կատարել։ Այստեղ կա երրորդ հարցը, քանի որ նարկո բիզնեսը ամենից արագ և ամենից հեշտ ձևով մեծ գումարներ ստեղծելն է, քան այլ միջոցներ, համաշխարհային նարկո բիզնեսը գտնվում է Անգլիայի հսկողության տակ և նրանք են դրա տերը։ Եթե մենք դիտարկում ենք Աղվանստանը, Բրեժնևը լինելով լրտես, նա առանց նպատակի, առանց որևէ Սովետական Միության համար պահանջի կամ Աղվանստանի ժողովրդի, մտավ Աղվանստան, մաքրեց Աղվանստանը, որից հետո Սովետական Միությունը քանդելուց հետո ամերիկացիք են այնտեղ, և այդ նարկո բիզնեսը, որը Աղվանստանից գալիս է, դա անգլիացիներին դուրս չի գալիս, քանի որ այս երեք լրտես սրիկաները
մեծ գումարներ են այդտեղ աշխատում, որը նրանք պետք է աշխատեին ոչ թե 60-ին մոտ միլիարդ գումար, այլ 4-5 միլիարդ գումար, ամենից շատը, բայց սրանց կեղտոտ խաղի միջոցով, որոնք իրենց բոլոր տերերին խաբել են, օրինակի համար, եթե մենք վերցնենք Ռուսաստանը, ապա Ռուսաստանին նրանք խաբել են, իրականում, եթե մենք վերցնենք Ռուսաստանին, ուժեղ Հայաստանն ավելի ձեռք է տալիս որպես իր պարտնյոր, քան աղքատ անապատային Հայաստանը. Երկրորդը, եթե մենք վերցնենք նրանց երկրորդ տերին Իսրայելին, ապա դա լավ գործ են նրանք կատարել, բայց այստեղ նրանք կարող էին ունենալ 56 միլիարդը Հայաստանի օկուտներից քաղածը և հանքերից, բայց չունենալ այդ երկրորդը, քանի որ արճակատման են դուրս եկել Անգլիայի հետ, դրա համար կամ Անգլիան է սրանց ստիպել իր աշխատակիցների միջոցով, նույնիսկ Նատանյախոյ, որ սուսուփուս հեռացեք առանց արյունահեղության, կամ Անգլիան անմիջապես հրահանգ է տվել այլ ճանապարհներով, թեկուզ նաև Պուտինով, Պուտինը հրաժարվեց սրանց օգնել, քանի որ հասկացավ, որ իրեն կործանված Հայաստան գործընկեր պետ չէ. Դրա համար այս երեքը գտնվում են ցուկ ցվանգի մեջ, և հատկապես նրանց տականքահայրը, Լևոն Տեր-Պետրոսյանը, պետք է թույլ չտվի որևէ հրահանգ ընդհանրապես սա կատարի, կամ որտեղ ինչնչում է այդ սահմաններում պետք է ջնջել վերացնել նրա ասած ցանկացած խոսքը, քանի որ նրանց հիմնական ղեկավարը այս երկու տականքների սա է, և մինչ օրս սա է։ Այժմ դիտարկենք այլ դեպքեր. Եթե Նիկոլը, քանի որ լռության շաբաթ է և տականքները լռության ժամանակ կարող են իրենց դավադիր ցանկացած գործը կատարել, եթե չեն կատարում, Նիկոլը լինում է հայոց ղեկին, ապա այս դեպքում Նիկոլը ունի միայն մեկ տարբերակ. Նիկոլը վենդետա չի կատարում, այսինքն նրանց բանտերը չի նետում և քրեական գործեր չի բարձրացնում, բայց մեծամասի նկատմամբ պետք է ֆինանսական ոչ թե դատավարություն պահանջ ներկայացնի, որպեսզի վերադարձնեն, քանի որ անխնա նույնիսկ մինիստրությունները, բանկերը այս օրերին արդեն գումարները Հայաստանից դուրս են անում տարբեր ճանապարհներով. Դրա համար սա ամենից կարևոր մոմենտն է, որպեսզի իրոք որպես անապատ Նիկոլին չհանձնեն այս ամենը, թե չէ այս հեղափոխության իմաստը կլինի անիմաստ։ Եվ այստեղ պետք է դիտարկենք նաև Արմեն Սարգսյանին, ճիշտ է մենք քննադատում ենք Արմեն Սարգսյանին և քննադատել ենք մինչ օրս, բայց Արմեն Սարգսյանը այստեղ այսօրվա դրության բոլոր հայերի մեջ ունի ամենամեծ առաքելությունը և ամենահզոր մարդն է, որը կարող է անմիջապես երկիր մոլորակի տիրոջ հետ կապ հաստատել և խոսել։ Եվ այստեղ Նիկոլ Փաշինյանը Արմեն Սարգսյանի հետ պետք է սերտ կապի մեջ գտնվի, և Արմեն Սարգսյանը Հայաստանի ղեկավար պաշտոններում պետք է գտնվի, որովհետև նա անմիջապես Անգլիայի թագուհու որդու ընկերը կամ մտերիմը կամ թեկուս ծանոթն է, որը կարող է շրջադարձային փոխել Հայաստանի ճակատագիրը և Հայաստանի երրորդ համաշխարհային պատերազմի ժամանակ ոչ թե գնա կործանման, այլ երրորդ համաշխարհային պատերազմից հետո նաև մենք կարողանանք գոյատևել։ Դրա համար այս մարդը ով է լինի, ինձ թվում են նաև Նարիմանով Սերժին ստիպել են, որպեսզի այս մարդը պետք է լինի բարձր պաշտոնյա Հայաստանում, թեկուզ Անգլիան այս օրերին այդ մի հանքը ջերմուկի մոտ, թեկուզ նա լրիվ առանց մեզ օգուտ տալու տանի, դա մեզ համար ավելի նպաստավոր պայման է, քան այն, որ մնացած հանքերը, երեք նախագահ սրիկաները
ագահաբար ոչնչացնում են ոչնչացնելով Հայաստանը։ Բացի դա մենք ոչինչ չունենք, դրա համար բացի այդ հանքը, որը Անգլիան այս վերջերս ցանկանում օգտագործել և նշել է, որ դա Հայաստանի փրկության միակ ճանապարհն է, այսինքն պատրաստ են Հայաստանին օգնել և ուղարկել են այս մարդուն, դա ավելի խորը մենք ճշտեցինք, մոտավորապես կարելի ասել 80% գիտենք արդեն գաղտնիքը, եթե 100% չգիտենք, դեռ չենք կարող խոսել այդ մասին լրիվ, բայց այս մարդու նպատակները և իր գրագիտությունն ու առաքելությունը դա Հայաստանին վնաս չի բերի, եթե որևէ ճակատագրական օգուտ չբերի։ Դրա համար Նիկոլ Փաշինյանը անմիջապես սերտ կապեր պետք է հաստատի նախագահ Սարգսյանի հետ, Արմեն Սարգսյանի հետ, և Արմեն Սարգսյանի գալը Հայաստան դա լավ երևույթներ բերեց հայերիս համար, և դա պետք է մենք չմոռանանք, և այս մարդը կարող է իրականում, միակ օգնող մարդը, որ կարող է լինել իրականում, այս մարդը կարող է օգնել ունենալով իր կապերը աշխարհի տիրոջ հետ։ Դրա համար Նիկոլ Փաշինյանը և հայ բոլոր մտավորականները, նույնիսկ գաղտնի գոնե դրանցից մեկը պետք է իմանա, և ինձ թվում է Արմեն Սարգսյանը խաղաթղթեր կբացի Նիկոլին նստելուց հետո, և ամեն ինչ կընկնի իր տեղը, բայց նույնիսկ այս պայմաններում նորից այս տականքներից պետք է զգուշանալ, քանի որ այս օրերին այս տականքները հնարավոր է ցանկացած խաղի դիմեն, եթե իրենց Նատանյախու տիրոջից չեն ստացել կամ Պուտին տիրոջից չեն ստացել այլ ռահան, քանի որ սրանք ծառայում են երկու տիրոջ։ Այժմ քննարկենք նաև այս տարբերակը։ Նատանյախուն և Պուտինը, դրանք նույնպես լրտեսներ են առաջի կարգի Նատանյախուն, երրորդ կարգի Պուտինը։ Եթե սրանք ծառայում են Նատանյախուին, որ Լևոն Տեր-Պետրոսյանը հաստատ ծառայում է և սրանց նախահայրն է, ապա մենք առաջին կարգի լրտեսի կարելի ասել վասալն ենք հանդիսանում։ Իսկ եթե Պուտինին վերցնենք, ապա երրորդ կարգի լրտեսի Պուտինի վասալն է այս սրիկան, այս պայմաններում այսօր, նույնիսկ այս երեքը Ելցինի ժամանակից սկսած, որ մինչ օրս նույնպես հանդիսանում են Ռուսաստանի ԿԳԲ-ի ագենտներ, դա մեզ համար ավելի վտանգավոր է, քան անմիջապես այն կապը, որը ունի այս մարդը։ Թեկուզ այս մարդը եկել է ինչ-որ խարդախ ճանապարհներով, նպատակներով, բայց ինձ թվում է, եթե արդեն խոսքը հասել է նրան, որ թագավորական ընտանիքն է այստեղ խառնվել, ապա այս մարդը կեղտոտ գործի համար չէր գա, կկատարեին ավելի գաղտնի և կարելի ասել ցունամի կառաջացնեին Հայաստանում։ Իսկ եթե ուղարկել են այս մարդուն, ապա այս մարդու հետ պետք է համագործակցել, և ամենից կարևորը, մենք անմիջապես կարողանում ենք Արմեն Սարգսյանի միջոցով կապ հաստատել տիրոջ հետ, իսկ այս սրիկաների դեպքում մենք կապ ենք հաստատում առաջի երրորդ կարգի ստրուկների, լրտեսների հետ, որոնք սրանք արդեն հանդիսանում են 4-5-3 կարգի լրտեսներ և սրիկաներ։ Դրա համար ավելի լավ է մի անգամից, որը ես միշտ առաջին ֆիլմերից սկսած նշել եմ, մեր միակ ճանապարհն է ոչ Ամերիկա, ոչ Ռուսաստան, ոչ Եվրոմիություն, անմիջապես իմանալ անգլիական թագավորական ընտանիքի կարծիքը և նպատակը մեր հայ ժողովրդի մասին, թե երրորդ համաշխարհային պատերազմից հետո ինչ կարգավիճակ ենք ունենալու։ Դրա համար Նիկոլ Փաշինյանը և իրեն բոլոր աջակիցները, որոնք կլինեն մինիստրներ և այլն և այլն, նրանք պարտավոր են այս մարդու կարծիքը հաշվի առնել և նույնիսկ նրա տողատակերում արտահայտած ամեն մի խոսքը հասկանալ, ինչի մասին է խոսքը։ Եվ այստեղ, եթե մենք վերցնում ենք հանքերը, ապա այս սրիկաները Հայաստանի բոլոր հանքերը ավիրել
տարել են, եթե այս մարդը միայն մեկ հանքի պահանջ է ներկայացնում աշխարհի տիրոջ պահանջով, ապա մենք պարտավոր ենք դա անել, եւ դա օգուտ կբերի հայ ժողովրդին եւ պաշտպանության գծով եւ աշխարհում Հայաստանի ռեյտինգը բարձրացնելու գծով։ Սա պարտադիր է, քանի որ առանց Անգլիայի աշխարհը ոչինչ չի կարող կատարել։ Հիշեք, աշխարհում եթե որևէ բան կատարվում է, առանց Անգլիայի թույլատրության կամ միջամտության ոչինչ աշխարհում չի կատարվում։ Եվ դա մեզ հայերիս շատ մեծ օգուտներ կարող է բերել, որ այս մարդուն մենք թողնենք հայոց այդ պաշտոնին, թեկուս ավելի բարձր պաշտոնների, որը հնարավորություն ունենա արտասահմանյան երկրների հետ խորհրդակցելու կամ դիվանագիտական կապեր հաստատելու, հատկապես եւ առանց նախապայմանի Անգլիայի հետ։ Իսկ եթե Նարիմանովյան բանդան թալանված երկիրը տալիս է Նիկոլին եւ Նիկոլի կողմնակիցներին, եւ Նիկոլը այստեղ հետ չի բերում գոնե 2 միլիարդ ամերիկյան դոլար այդ սրիկաներից գողացած, ապա նրանք անապատը նույնիսկ մինչև վերջին օազիսը սրբած հանձնելու են Նիկոլին։ Դրա համար վենդետա բանտերը նետել սրիկաներին, մարդասպաններին, դա ավելի ոչ օգտակար է, որը ասես չի կատարելու, քան տնտեսական վենդետա։ Դա պետք է կատարվի անմիջապես, քանի որ սրանք մինչև վերջին լումման Հայաստանից հանելու են տանը։ Դրա համար այս օրերին պետք է ավելի շատ ուշադիր զգուշ լինել, քանի որ այս սրիկաները իրենց նախահոր եւ նաեւ Պուտին, նաեւ Իսրայելի Նատանյախուի հետ կարող են այլ սրիկայություններ կատարել, ստանալով նրանց դաբրում։ Բայց այստեղ ինձ թվում է Արմեն Սարգսյանը եկել է Հայաստան եւ աշխարհի տիրոջ մատն է թափ տվել սրանց վրա, դրա համար եւ Պուտինն է մոտարապես լուր եւ Նատանյախուն է մոտարապես լուր, որը պետք է այս շանսը, սա միակ շանսն է, օգտագործել, թե չէ Նիկոլը ինչպիսի հեղափոխություն էլ կատարեր, հայ ազգը զտվեր, այդ բոլոր տականքներին գնդակահարեին եւ Հայաստանը ունենար այդ տարած բոլոր 110-ից ավել միլիարդ դոլարները, ոչինչ չէր ստացվի, եթե աշխարհի տերը թույլ չտար։ Հասկացեք այսքանը, եւ սա ամենից կարեւորն է, եւ միշտ շեշտել եմ այս մարդու խոսքերի տակ հասկանալ եւ հասկանալ անգլիական դեսպանատունը ինչպես է արձագանքում այսքանին, թե չէ Ռուսաստան կամ այդտեղ աշխարհը, Եվրամիություն, թեգուս ԱՄՆ, դրանք բոլորը փոքրիկ մեժերային խաղացողներ են, բոլորը, նշանակություն չունի չափը, նշանակություն ունի կարողությունը եւ այն, որ նրանք երկար հազարամյակներ հսկում են երկիր մոլորակը եւ նրանք են տերը երկիր մոլորակի, դա չմոռանանք։ Դրա համար ամենից կարևորը այս երկու անձնավորությունների սերտ կապը, համագործակցությունը, եւ դրանով մեր երկիրը կգնա առաջ ընթացի եւ մեր երկիրը կարող է գնալ զարգացման։ Նույնիսկ մայիսի 8-ից հետո երևի Արմեն Սարգսյանը Նիկոլի համար բացի այլ հաճելի դռներ եւ հայ ժողովրդի, եւ կատարվին նա, ինչը հայ ժողովուրդը փապագած ունի, իրեն գողացած տարիները հնարավոր չէ հետ վերադարձնել, բայց գողացած երկրի հարստությունը հնարավոր լինի հետ վերադարձնել եւ երկիրը մաքրել տականքներից,
Քանի որ մենք գնում ենք երրորդ համաշխարհայինի եւ դրա շեմին ենք եւ երկու կողմից ունենք ոչ բարեկամ թշնամի երկրներ, դրա համար եւ նրանց աջակցող Ռուսաստանը, դրա համար մենք պարտավոր ենք խաղի կանոնները փոխել ըստ մեր օկտի եւ որը ինձ թվում է կարաճարկի նաեւ այս մարդը, այս կան.